Որոշ մարդիկ չեն տեսնում, թե դու որքան ես անում իրենց համար։ Նրանք նկատում են միայն այն, ինչ դու չես արել։ Դու երբեք չես կարողանա գոհացնել անշնորհակալ մարդուն։ Դու կարող ես բառացիորեն այրել քեզ նրանց տաքացնելու համար, իսկ նրանք միևնույն է դժգոհելու են ծխից։ Եվ այն պահին, երբ դու դադարես կոտրել քեզ հանուն նրանց և նրանց հարմարավետության, դու հանկարծ դառնում ես վատը և փոխված։ Հասկացիր մեկ բան, նրանք քեզ իրականում չեն սիրում։ Նրանք սիրում են այն հարմարավետությունը, որը ստանում են քեզնից։ Նրանց դուր է գալիս, որ դու պատրաստ ես օվկիանոս կտրել անցնել հանուն իրենց, այն դեպքում, երբ իրենք պատրաստ չեն նույնիսկ ջրափոսի վրայով քայլ անել հանուն քեզ։ Եվ հենց որ դու ասում ես ոչ, հենց որ սահմաններ ես դնում, քո նվիրվածությունը ակնթարթորեն մոռացվում է։ Դադարիր սնանկացնել քո էներգիան հանուն ուրիշի հարմարավետության։ Դու պարտավոր չես լինել վերականգնողական կենտրոն անշնորհակալ մարդկանց համար։ Փորձիր թեկուզ մեկ շաբաթ ներդրում անել հարաբերությունների մեջ ճիշտ այնքան, որքան ներդնում են նրանք, և դու կտեսնես, թե որքան արագ կապը կսկսի անհետանալ։ Եթե քո բացակայությունը նրանց համար դարձել է դաժան իրականություն, ուրեմն քո ներկայությունը նրանք ընդունում էին որպես անվճար հարմարավետություն։ Թող բարկանան, թող քեզ չարագործ դարձնեն իրենց հորինած պատմության մեջ։ Փակիր աղբյուրը, դադարիր կերակրել նրանց քո էներգիայով և պաշտպանիր քո ներքին աշխարհը։